Վաղը շատ կարևոր օր է մեզ համար։ Եթե կուզեք, շատ ծանր օր է։ Լավ իմաստով ծանր, վատ իմաստով չէ։ Ասենք ծանրակշիռ, լավ, այսպես ասեմ։ Ուղղակի մեկ-մեկ խուսափում եմ այդ բառերը գործածելուց, մտածելով, որ չեն հասկանա, կարող է հայանքի տեղ առնեն, դրա համար եմ ասում։ Մտածում եմ երկու անգամ, ասեմ թե չասեմ։ Ոնց որ են PhD-ն ասել էի, մտածել էին հայանք եմ տվել։ Ուրեմն, սնե, ի՞նչ է ասում PhD-ն։ Ուրեմն, ժողովուրդ ջան, վաղը, այո, շատ կարևոր օր է, շատ, չափազանց կարևոր օր է։ Մարդիկ մերժել են, այն մարդիկ, որոնց դուք վճարում եք, մերժել են ձեր պահանջը լայն իմաստով, ժողովրդի, լավ ասեմ, այն հատվածի պահանջը, որը համաձայն չէ այս իրականության հետ։ Եվ դա մեծ մասն է կազմում մեր ժողովրդի, մեծ մասը, անկախ նրանից դրսում են, թե ներսում են, կապ չունի, դա տրամաբանությունն է մեր երկրի, բաբախն է մեր երկրի, բաբախը, այսօր որ անկյունում էլ կանգնես, դրա մասին են խոսում, էլ եմ ասում, անկախ նրանից մարդիկ այստեղ են, այստեղ չեն, որոշակի անհամաձայնություններ ունեն կամ չունեն, առանցքը կազմում է այն դժգոհությունը եւ այն մերժումը այս իշխանության, նրա գլխի եւ մի քանի հոգիների, ընդամենը 10-15 հոգի երևի, բոլոր իրար հետ խտացնես, այդ ագրեսիվ ատելություն կրող, թշնամություն կրող զանգված, որովհետև իրենք մտածում են, որ այնքան բան ունեն կորցնելու, որ դրա համար արժե ամեն ինչ անել, ամեն ինչ, անցնել ամեն ինչի վրայով, բայց սխալվել են, ոչ մի բանի վրայով էլ չեն կարող անցնել, որովհետև իրենք ամենավերջին վախկոտներն են, ամենավերջին, վախկոտ չեն, տղամարդիկ են, ոստիկաններին ուղարկեք տուն, տղեք, դու գիտեք չէ ու մեկ պաշտպանում, ապրեք, որ գիտեք, շնորհակալություն. Ուղարկեք տուն, համեցեք, բայց դա էլ չի փրկելու ձեզ, դա էլ չի փրկելու, բացարձակ չի փրկելու, եւ քանի որ այդպես համառանքով մերժել են ամեն ինչ, մենք շատ հաստատուն կերպով պիտի այս մարդկանց գործազուրկ դարձնենք, էլ եմ ասում, գործազուրկ, իրենք դիմանան, որ իրենց ամեն արած գործը դժբախտությունը բերում է ժողովրդին, մահը բերում է ժողովրդին, աղետը բերել եւ շարունակում է աղետը բերել, եւ այդ ընթացքը այդպես գործի գնալը պիտի դադարեցվի, աղետը բերել անվտանգության իմաստով, աղետը բերել սոցիալ տնտեսական իմաստով, աղետը բերել սոցիալ արդարության իմաստով, սոցիալական արդարության իմաստով, աղետը բերել պատվի իմաստով, ես այսօր նորից եմ խոսել ուսադիրների պատվի մասին, որ մենք երբ մեր ոստիկաններին տեսնում ենք, փոխարեն հարգանք ունենանք, որոշակի պատկառանք ունենանք, որ այն որակ ունեն որպես համակարգ, որ կոչված են քաղաքացիների անվտանգությունը պաշտպանելու, հակառակ զգացումն ենք ունենում, ունենում ենք վախի, թշնամության զգացում, որովհետև այդ որակը բարոյական ընկալումը, արժեքը եւ դրանից բխած գործառույթն է փոխվել, եւ այդ բոլորը աղետի մաս են կազմում, աղետը բերել մարդկանց վախենալու իմաստով, ասել եմ տարբեր գործարարների օրինակ, որոնք այսօր բազմաթիվ ճնշումների տակ են, հետախուզումների մեջ չեք, տարբեր տեսակի տերորի մեջ են, որպեսի հանկարծ որևէ ձևով տեղից չշարժվեն, հանկարծ որևէ ձևով չինքնաարտահայտվեն, բայց կան մարդիկ, որոնք դրա վրա չեն էլ նայում, եւ իմիջայելոց, քանի որ խոսեցի գործարարների մասին, այո, այս փոփոխությունը նաեւ իրենց համար է լավ, որովհետեւ այլևս պիտի լինի այնպիսի կառավարություն մեր երկրում, որը կներեք ես բառն ասում եմ, իրենց չպիտի ստիպի, որ փայ մտնի այդ գործարանների քրտինքի հետ, ստիպելով, պարտադրելով, հարկային տերորով,
այլևս չա պահանցած, այսօր մասնագետներ են եկել իրենց հանդիպել խոսել, թե ինչպիսի տերոր են իրականացնում, այլևս թուխտովել չկա, ուղակի օր են մարդկանց գումարներ ասելու, որ դու այսքան պտիանես, եվ էլ չեմ ասում, ակնհայտ պետության կամ կառավարության միջամտությունը այդ գործարարների գործունեության մեջ չափաբաժնով փայ մտնելու իմաստով, կներեք, որ ես բառերն ասում, բայց ուրիշ ձևով չի կարելի ավելի խիստ արտահայտել։ Էլ չեմ ասում արժեքների իմաստով, թե որքան են դրանք ոտնահարվել, ուղղակի տապալվել, ավելորդը նույնիսկ խոսել անընդհատ հոգնեցնել ձեզ, բայց հիշեցնելը պետք է, թե ինչու մենք պետք է ի վերջո այս մարդկանց և նրա բուրգի գլխին նստողին, որ իրենից է կախված ամեն ինչ, ուղղակի գործազուրկ դարձնենք, իմանան, որ իրենք դժվարություն ունեն այդ պաշտոնի մեջ ծառայություն մատուցելու իրենք իրենց, սա հստակ ասում եմ, և հետևաբար վաղ ժամը երեքին, մենք այստեղ մեծ թվերով պետք է հավաքվենք, շատ մեծ թվերով, այնպես ինչպես եղել եմ ինչև այսօր, որովհետև մենք անելիք ունենք, ասելու և փաստելու նախ և առաջ, որ այն կենսունակությունը, որ ես ամբողջ պայքարն ու շարժումը ծնել է և բերել է իր հետ, որը փոփոխությունների ռեալ իրական հիմքը մեր կյանքում, արժեքային փոփոխությունների հիմք, որի կրողները առաջին հերթին դուք եք, այդ շարժումը ոչ միայն ասելիք ունի, այլև պահանջ և այդ պահանջը իրականացնելու կոչված կամք է վճռականություն ունի։ Վաղը ժամը երեքից սկսած, մինչև երեկոյան ժամը, ուրեմն սպասում եմ բոլորին, այս տեսախցիկներից էլ եմ դիմում եմ բոլոր նրանց, ովքեր այս կամ այն պատճառներով, բայց իրենց սրտում ունենալով այդ փոփոխությունների անհրաժեշտությունն ու կարիքը, այստեղ լինել, ներկա լինել այստեղ, վերջնական, վճռական խոսք ասելու այս մարդկանց, և ցույց տալու նաև, որ այն բոլոր ջանքերը, ինչպես ասել եմ, ներդրված սպանելու հայության միտքը, սիրտը, հոգին, տեսիլքները, երազները, ի վերջո ամբողջ գալիքը իր նախանշված, չեն կարողացել սպանել և չեն կարողանալու սպանել, հակառակը ավելի զորացած, ավելի ուժեղացած, ավելի տոկուն, ավելի համար, ավելի նպատակադրված, ինչպես ասում եմ, ոչ միայն այդ փոփոխությունը կատարել, այլ ամբողջական փոփոխության լծվելու արժեքների իմաստով, որոնք մենք հրճակել ենք որպես հաշտություն, որպես ճշմարտություն, որպես արդարություն, որպես տարատեսակ հաղթանակներ, որպես սիրո և պատվի պատմություն, և սրանք պետք է լինեն մեր հանրային զգացումի գիտակցության առանցքը, մենք այդպես պիտի գործենք և այդպես պիտի ապրենք, թե մեր ներսում, թե աշխարի դիմաց, ոչ սահմանափակված, այլ մեր ամբողջ ներուժով, դա կլինի Հայաստանում, թե Սփյուռքում։ Սա